Մենակ չես ես հանկարծակի հայտնվեց իրստեղ։ Հանկարծակի այս կյանքում միայն մահն է վրա հասնում։ Փաստորեն դու մահն ես։ Այո։ Այսինքն դու հրաժարվել ես ինձ սպանելու ցանկությունից։ Քանի ես կամ, այդ ցանկությունը լինելու է։ Ես մեռնելուց չեմ վախենում։ Հիմար աղջիկ, հիմա ինձ ուզում ես գժվացնես։ Միակ բան ինչից վախենում եմ, այդ երեխեքիս անտեր թողնելն է։ Ես կմեռնեմ ու երեխեքս տենց էլ չեն իմանա իմ մասին։ Կամ երեխուն տալիս ես, կամ ես չեմ թողնում, որ դու գնաս։ Դե փորձիր կանգնես նրանից։ Բա մի քիչ առաջ քուր աղբերը իր խաղում։ Փոշմանեցի, արժանի չես։ Լավ չէ, էլի ազիշ չեմ։ Իսկ կամ մի բան, որ քեզ հուզում այս կյանքում։ Իմ գինը, որի մոտ հիմա կմտնեմ։ Հելու! Անհասցե ծնվածները, այսօր, Armenia TV-ի եթերում։